դուք կրակոցների ժամանակ ինչ եք անում։ Դու ձեզ ասել են գոնե, երբ որ ադրբեջանցիները կրակում են, ինչ միջոցների դիմեք։ Կրակոցն է կա կավիշ, են այ եկածներն թափեմը նստած, ճիշտ է խոսում ես նանդելուսում, մեկ հողա մեղավիշ, ինչի թավածայրը ծախեցին։ Ես ռոպե ես նրանք անձենասկով մեզ բոլորիս տեսնում են, ես կանկուտակված մեքենաները տեսնում են։ Իրեք տարի գործ ենքրը, իրեք տարի, չենք ենքը, պախստականը եկերը, պախստականը մկերը, լարեցին տետ տանը, պաշինանը, 25 օրվա մեջին թապես Երևանից թարվազարը Հարաբաղ ճանապարհ սրկեցին, են էլ ծախեցին, ինչի ծախեցին։ Վստահեք, որ այդ տարածքները ծախվել են թշնամու։ Ծախված է, Հայաստանն էլ է ծախված կիսը, ինչի գորիսից միջև քաջարան է ինչտեղա, ծախած թուրքեր ուժը ակուպ են կամները, առորտավարները վեցրած թողնան։ Բոլորը ղեկավարներն են մեղավ։ Դե վստահեցնում են, որ պատերազմ է եղել և պարտվել ենք։ Դեր Պետրոսյանը ինչի Շահումյանը ծախեց, 17 միլիոնը ծախեց, դու ավքամուն բայսքան հանեց ֆրոնտի Հարաբաղը հերնանիցեց, ռակետնի բազան ծրեց, ու Հայաստանը խորձակեց, ու ամեղավը ես, թե նաչանիկ, ղեկավարներ։ Հիմիկ ազգայի ժողովում ու չեն կարում մի հատ դեպուտատ չուկ են, վայնայա չեն իրավոտում են, ինչի համար, չկա Հայաստաններ են ծախելու, կտեզնաս Հայաստանը ծախեն չտեզ ծախ։ Բա ինչի ինտրվեց էլի Փաշինյանը, որ այդքան բաներ արի։ Ինչի ինտրվեց ձեր կարծիքով Փաշինյանը։ Ես ինտրվեց եմ Փաշինյանը, ամս 18-ին եկան 10 մաշինով, եկան ստենում էր երկան հավաքեցին, չացի մարդրին հավաքեցին, տարան Ֆալչիվի ասկցա, իսկ պապաչումը ապարատի նետու, չկա այդ բուբերը։ Են կա խոսում են, չեն հասկանում։ Այս ազգային ժողովի հետ էլ հույսեր չեք կապում։ Չեն կարողովա, իրարոտում են, կրեղա, դավիա, պատերազմիցով ամտատում։ Դուք հետևում եք էստեղ ազգային ժողովի նիստերին։ Հա, բա ինչ են կանում, ինչի չէ հետևում, շատ պիս։ Շշախը։ Իրաս մասին են մնակ մտածում, չի չեն չէ պրտում իրա վրա, ինչ ասես անում են, ուղով ասում, որ մր սամանի հարց է ոտ սիլի։ Իրաս մեջի մեկ ամելան աշնուր պանի։ Ես է որոշ, ես են հեպա, հետ են որոշի։ Աթորի կրև են անում, աթորի։ Ամելան շնուր պանի։ Իրաս մեջի չկա մայք է, ժամար։ Պարլամենտի մեջին իրար հետ կրիվ են անում, սախ աղշար կլող նայում է, դա անշունով կություն է մեր հայ ազգի համար, համոտ հալի տա սազուպ չի մեր հայ ազգին, մեր հայ ազգի լավ ազգա։ Այս մարդին իրը կա թորնում կնի, որ ես մեկը նույն ինվալիդ այդ րախին, իրա տղենել են սահմանապահում։ Հայը, հայը, հայը անջատեղ մուս ինչի պիտի հայը ռուսից անկախանը, որ հետև հայը 1843 թվից Խաչատրյանը միացել է Ռուսաստանը բերվի դաշնակ, իսկ դու երես գնում անկախանում, այսկը մեր ապագան միայն մնում ես ոտաբորբի, Աֆղանիստան թողին փախան, ամենահզոր պետությունը չփախավ, սաղը տնայում, մեկ լի տելու ձեր սուտա, մնձել տելնի թողան է, եսա կհեսնենք տանք անը, ինչ տեն անեն, ոչ մի բան չեն անելու, ոչ ամերիկեն, ոչ ֆրանսեն, ինչ անի ռուսը տանը։ Հա, առած ռուսի հայ ազգը կարակ չէ ապրես, սու սուտ պենա։ Ատոմ լին ամերիկանցի նա սարքը, նայրիտ ամերիկանցի նա սարքը, սովետի վաղթով չեն սարքը։ Լրիվ սովետի վաղթը, սովետը չի սարկր, սետ դպրոցը, սովետը չի սարկր, հա, թուրքի են ժամանակ թուրքեր են ապրել, թուրքի հետի, ինչ էրել ալող սովետը, զենքը սովետինը չի, ռուսին զենք չի, ամենին։ Կա տեսակետ, որ պատերազմն էլ եղել է նաև Ռուսաստանի թողտվությամբ, այսինքն եթե Ռուսաստանը ուզենար, չէ լինի այդ պատերազմը։ Հա, եթե Ռուսաստանը, հա, բայց դե հենց հանել չէ, որ ռուսը ուզի կղնցնի, ինքը չի կղնցրավ, բա մենք ռուսին ասենք, ռուսը ովա, ու հելկե մենք կենենք Ռուսաստան ադեխատանենք, ռուսը զինվորը կյա կրվի, ռուսը մենց պահի, մենք ոչ մի բան չանենք իրա համար, մենք ռուսը հետի ինչ են գրել։ Հիմա իշխանությունները էստեղ ինժիներական աշխատանքներ սահմանին անում են, ձեր անվտանգության համար ինչ-որ բան անում են, թե չէ դուք տեղյակ։ Ես հլա ոչ մի բանը չեմ տենում, ես ուրախանում եմ, որ ռուսը զինվորը ստեմանակյալի, որ Թուրքիայի զինվորը չի, սետ գյուղում անկյալի, ես շատ ուրախ եմ։ Ապահով եք ձեզ ուզում։ Այո, առասպի խոսքի։
Ախե քնեմ մամ ասում նա ռուսի զինվորքյալը սա բարևեց եք նակել ուրախ ուրախ բարև ու մնում ես ի՞նչ փիսա քրիստոնյա է վերջապես հիմի հիմի հələ մեզ թերագն հատուն ասում եք որ ես ջե քանդեն դրուբեք ծառեր կտրատե եք որ չեմ ասում գալնա են ասում գալնա նինա քիչ խոսքը մենք գալնա ով է այդպես ասում ձեզ շատերը բալանը ասում են Sakal asma gelme. Türkes, ara Türken asma. Erasım tarı şat slavru. Gelme. Türkü. Sıra mı yek mi çatsın tanı kamak? Magazinet bir yerde şalet. Trubek kutratel. Çür asma kalodisi. Beş yüz çentan. Asma izik kuda hoç. İzik boğa ki. Ağım kama. Şonu şan mı kukohi? Kukohi es. Yerpek ki kukohi. Şunu şan vote. Beşeke kıtsi. Գնաք, գնաք, հիմա նա ասում է։ Մենք այդ արան բան ոչ մի ձեռքին դինելով չենք։ Բայց ընդք մտածում, չեմ որ մենք լրիվս փախչենք, այդ իրաց հարցությունը ով դիպայի։ Հա։ Երևանը ով դիպայի։ Հա, турքը դակավոր կա, կա որ կա չտի Երևան, կապտի։ Որ մենք ենք Երևանը պտիկա։ Եթե 100% զրույց եմ ասում, տենց որ։ Եթե մենք հայեն, մենք ուզում ենք մեզ հողինի։ Շատ մեծ ազգեր են տապալվել, քացեք, այսօր ինքը շատ ուժեղ են լել։ Ո՞ր են։ 20 սանտիմետր հող չունեն։ Մի բան հասեմ, գիտեք որ Նիկոլ Փաշինյանը խաղաղության այդպես կոչով է հանդես գալիս եւ Թուրքիայից էլ խաղաղության ազդակներ է տեսնում։ Դուք այդ խաղաղության դիսկուրսի ո՞նց եք վերաբերվում։ Նա թուրքերից ապրած է։ Ինքը թուրքերից ապրել, շմիկ թուրքերից ապրել, թուրքերինը թուրքը միշտ էր մնում է թուրք։ Չէ։ Դրան Հավատալը սուտա, կուտա ուտում։ Ով ուզում ալ է, թուրքը մնում է թուրք։ Այս խաղաղություն հնարավոր չէ հաստատել։ Չէ։ Ինչքան էլ խոսք։ Կամաս-կամաս թուրքան ապտել է մեր ժողովուրդը, որ թուրքի հետ խաղաղել են քենան կան։ Գիտե՞ք ինձ գում ես ինչ ասում, տունը քանես է ծախում։ Ասեմ մի դեշնի թիվ ասեմ, չասի պետք է քել, ոնց Բատումի են անում։ Վրաստանը փողը կուլտուրական ձևը վառել են։ Քենա Բատումի քաղաքը կներես, կներես։ Լրիվ թուրքական ֆլագնի է։ Կռվով չեն վերցրել փողով։ Օպա։ Մենզել են տենց անելու։ Հա, հիմա արդեն առաջարկներ լինում են ձեր։ Չէ, չի կա բացելու դինը։ Սպասվում է։ Հա, բայց ինչ ասած ճանապարհները, որ բացի դա երկրորդ քայլը իլիպտի դա։ Քելա փողը քնարը Հայաստանապես, ու Ամերիկա է, ու Ֆրանսիա։ Պետք է ասեմ, առևտուրը կզարգանա, տնտեսություն կլինի։ Հա, իրաց համար։ Մնձետի չէ։ Մնձետի չէ։ Մեզ կուտաված տենանեն, ահա, քել 20, 30, 50, ի՞նչ կամ ասես, ստապտի։ Ոչ միլաս։ Նանք միշտ տենց են։ Ոչ դամբուլ, ես պիտի լինի։ Կարտոշկա։ Հա, ասում են շուտ կարտահանեք, մթերման խնդիր չի լինի։ Ասում են։ Ահա, ասում։ Լավ, ձեր անունն ազգանունն է։ Պոգոսյան Վալերի Վլադիմիրիչ, 1962 թիվ։ Շնորհակալություն։ Հաջողություն ձեզ։ Եթե հսնի, էսի։ Շատ լավ գիլի։ Պես է, եստե մեր մոտ զապիս եք անում, ես իմ թա ինչ, թա չէ, ենք համար ձեր գործերի։ Մենք ինչու զապիս ենք անում, տալիս ենք։ Ես ուրախ եմ։ Հրապարակում ենք ամբողջությամբ։ Ես ուրախ եմ։ Նույնիսկ կարանտինում կա։ Ինձ էլի տարբերություն չկա։ Ազգանում է հովա մեր ղեկավար է։ Ես կուզեմ, որ Տիգրան մեծի պես մե հատ տղա էլի։ Հով ուզում ալի։ Որ ասենք հա, ես մարդը, մարդը։ Ոչ իրանց աթորը կրվում են, կրվում, կրվում։ Ես խոսում չեմ, ես ու մենք լրա բերենք եսում։ Բայց դրանց մաքում լրա բեր, չկա գրագյուր, ինչի՞ բզարել են այդ։ Ազգային ժողով իրար լավոտում է, հետ չկա։ Իսկ ես ընտրությունների նախ ընտրած հեկնածու ունեիք, թե ըստ էության բոլորին համար ունեիք։ Ում ընտրես։ Ու բրայանի վիժու։